Այլոս իրար ժողովուրդ։ Բայց գտնվում ենք անտառի մեջ ու փնտրում ենք այդ ոչխարներից։ Այ ժողովուրդ, ես չմտածեք ծառները տանը։ Ոնց էր ասում Նիկոլ Փաշինյանը, գողը վլնի։ Գողը բելեք ծառները տանը։ Ձեր մեջքի հետը կանաց են, ավելի ճիշտ դեմը։ Մենք կպայենք, կպաշտպանենք, ես չմտածեք, որ ասենք կարող է ինչ-որ մի հատ ոչխար, ասենք մտնի ու ինչ-որ մեկին ցավացնի։ Մենք տրամանենք, իզուր չենք այս ֆորմին կրում։ Մենք պատրաստ ենք ամենայի։ Ճիշտ ամենք դիվերսիոն ունենք ենք ու չի կարելի մեր դեմքերը ցույց տալ, բայց մենք դուխով ու հոպարդ ոչ մի քիչ չենք վախենում, մենք ցույց ենք տալու, ցավներ տանեն։ Չմտածեք էջ, մենք հեսա կգանք ու այդ ով քաղաքում իրան դրել է լավ տեղ ու տեղ, կգանք ասենք իսկական լավ տեղին որն է։ Իսկական լավ տեղին այն է, որ ասենք դիրքերում կանաս պահում է, պաշտպանում է իր հորը, իր մորը, իր քրոջը, իր հարազատ աղբորը, իր հայրենիքի։ Ծանր տանը, հեշ չմտածեք ոչ մի բանի մասին։ Մենք գալու ենք քաղաք ու այդ ոչխարներին, ու ավել բան չեմ ուզում, չեմ ուզում քֆուր տամ, այդքան իրանց ոլա, արժանել չեն իրանք այդ քֆուրին։ Գալու ենք ու իրանց պատասխանը տանք, տենենք էտ ով է լավ տղա, որ խոսքի ես հաղթումա ու չմտածելը, որ գա պահի պաշտպանի իր հայրենիքը։ Տայք ջան, բանում եք ասելու ասում։ Ասեց մեր աղբերին, որ պետք է, մնացածը սպասեք մեզ, մինչև իշնենք, իշնենք ու ցույց կտանք իրանց։ 22-րդ գնդի 9-րդ լավ տղեկը որն է, վաշտի տղեկն են։ Ոնց էր ասում հոպարը, այ բուլկիներ, սպասեք գալիս ենք։ Առաջ չանի չելու։ Նիկոլ Փաշինյան, ծանրերը տանը, անգր չմտածեք, դուխո, սաղիտ կողը կայնած ենք, իսկ ով խոսքի չի մտածում, էդ էլ արդեն ինքը գիտի իր խնդիրն է, որ զինված հելել է քաղաքի մեջ ու սպառնում է այդպես յուրաքանչյուր խաղաղ ժողովրդի։ Կամ փորձում է պետական գույք ինչ-որ մնացի, դրանով ինչ-որ բան ցույց տա։ Էդ պետական գույքը ոչի իր հերն է, իր երախո բենից է կտրվել ու փոգում։ Ասեք բացավ։ Աս ավելացնել բան ունե՞ն ես, ախ մին, ես ավելացնեմ։ Ախի չունեմ։ Հելել եք, գնացել եք, արա հրապարակ կայնել եք, հելել եք, այք ստե արա կռիվ տայեք, այ հոգնացներ, արա փնթիներ, գնացել եք Նիկոլ Փաշինյան եք ուզում հրաժարական տարա, գայեք շուշին պահեիք։ Շուշին չէ, գոնը մի հատ թեթև կտոր հող, որտեղ թեթև կախանդա, մի լապատկա հող պահեիք, արա գայեք մագազին զապրավկա անեիք, որ մենք չգիտենք կրակենք բանը ոչխար սպանենք, թե մագազին զապրավկա անեիք, որ մեկնանենք, արա գայեք սնունդ հասցնեք մեզի, գայեք ջուր հասցնեք մեզի, մի բան անեք, մի բան օգուտ տայեք, գայք մաշտը բրթեք, խոտ տայք, մի բան անեք, արա հելելեք խոսքի ձեր ձևերով, այդպես լավ տղա անելով ձեր մեջ պատկերացումը, որ դուք լավ տղա եք, ու չգիտեմ ինչ դրել եք ինչ-որ մեկին, ուզում եք վնաստա կամ վարձնեք այդ սուտի զենքերով, արա էս, արա սովորական ա, կգամ մեջիցդ կթողեմ, այ լակոտ։ Կամ արա Փաշինյանը չասեց, եթե ուզում եք հողերը սենց տանք առանց զոհերի, թե ելակ ասիք պատերազմ ենք ուզում, պատերազմը տվեին, գնացել եք ընդեք ջարդում, արա եթե եք ընդե ջարդեիք, ջարդով տղեք էիք, արի կյա ժարի մոտի տարի, ավելացրեք, չնայց ենք տա, արա դուք նանե որ ավելացրեք, դուք պրոստը բուլկի եք ընգեր, դեզի չկա տա հասելու, դուք պրոստը տեք բուլկի եք ընգեր, որ խոսքի կես ուտում են, կեսնը դուրները չի գալի շպրտում են ընգեր, այդպես մարդիկ եք դուք, չկա դեմքին նայելու ընգեր, հաստ եք արա ստե փախնում եք ու մեկը տա եսի մինչ հեքիաթներ եք պատմում, պատերազմի ենք մասնակցել, հատո դուք սկի չեք էլ հասի արա, ճամպից փախել եք, այ հոգնածներ, այ փսլինքներ, ներվայնացնում են արա, իմի չգիտենք աղբեր, մտները սնդե էլի թե ստե էլի, որ մեկն անենք, համբար մեր արա աշխարի կնդատեք տուրքին ուրախցնում եք արա, ուրիշ բան արեք, արա դուք էլ ձեր ձևով արեք, դրա փոխարեն եկեք գայիք ստե, տղեք ծոմա կլնեք, ոչ թե գայիք հասնեք ստե, այդ գրանատ ընկներ ծաղովը թողնեք փախնեին։ Դամես աշատ ամենեկը մի հատ փնտի կրոպիկ մանգա, թե մեզ չենք կանչե, մենք դիմել ենք, մենք էս, արա դիմող տղես ստե, դե կամավոր ենք գրվե չէ, դինաց այսքան տղեք կամավոր են եք, մենք էլ խումբ ենք կազմը եկել ենք, էսա չէ, ցախ կամավոր են եք, շատ քիչ մարդկանց է պավիսկա եկի, որտև գիտենք, որ ավիսը կարող ուժ գա, բայց մեր աղբերները, մեր փոքր աղբերները պոստի կայնած են, իրանց թիկունք ա պետք։
ոչ թե ձեր նման բուլկիներ մնայինք, թե կորոնավիրուսյանը ձևակերպենք, մեզ էլ լրվենք տուն տակ-տակ։ Ոչ մտածեք, որ մեր պոստերի տակ իրոք։ Հաղիության բուլետին գրեք, տենց լավ չի, հա, միշտ ասեմ։ Մեղք է, կարա, մնում է երեխա ունենակ չգաք։ Հասկացողը կհասկանա, ախպերը չհասկացողն էլ չի հասկանա։ Սյո։